Park Ասցուն, Աստված ձեզ շատ օրհնի։ Նրանց իհարկե օրհնի, ես օրհնում եմ, բայց նրանց օրհնի, ովքեր ընդունում են և դուր են բացում Աստծո օրհնության առաջ։ Ես ուզում եմ մի հատված կարդամ Ղուկասի ավետարանից, ասենքն Աստված մղում է բոլորիս հաշվարկ անելու։ Ուրեմն ուզում կարդալ այս պատգամի մասին, հաշվարկ անել, հաշվարկի արդյունքը, հաշվարկի հետևանքը, իսկ եթե ոչ, մարդը վնաս է կրելու։ Ուրեմն Տեր ասում է, Տիրոջ խոսքը ասում է, ասենք Ղուկասը 14:25-ից եմ կարդում, Տերը գնում էր իհարկե, մինչև այդ գրած է, և ժողովուրդ է ետևից գնում էր, լսում էր, սովորում էր, և ասում է, և շատ ժողովուրդներ գնում էին նրա հետ, և դարձավ նրանց ասեց, եթե մեկը ինձ մոտ գա և չատե իր հորը և մորը, կնոջը կամ որդին, եղբայրին և քույրին, ասենքն գիտեք մի բան նախորդ ասեմ, ատել բարի հոմանիշը, գիտեք ինչա, ատել բարի հոմանիշը չսիրել նա, չեմ ասեմ, կամ սիրում է կամ ատում է, ասենքն կամ սիրում է կամ չի սիրում, լեզուներ կան, ժողովուրդներ կան, որ ատել բար գոյություն չունի։ Եվ Տերը ասում է, որ նա չի կարող իմ աշակերտը լինել, եթե մեկը այս վիճակը չունենա, և նա չի կարող իմ աշակերտը լինել, և ով որ իր խաչը վեր չի առնում և իմ հետևից գալիս, նա չի կարող իմ աշակերտը լինել, որտեղ ձեզանց ով է, որ կամենա աշտարակ շինել և առաջ չնստի և ծախսը չհաշվի և տեսնի կարող է ավարտել։ Եվ ինչ ասում, որ մի գուցե երբ հիմքը դնե և չկամանա ավարտել, ամեն տեսնողները սկսեն ծաղրանել նրան և ասել, այս մարդը սկսեց շինել և չկաղացավ ավարտել։ Կամ որ թագավորն է, որ գնա ուրիշ թագավորի հետ պատերազմանել, միթե չի նստի առաջ խորհուրդ չի անի, ասենք կամ հաշվարկ խորհուրդ անել, հենց մարդկանց հետ միասին մի հատ հաշվարկ են անում, թե 10,000 կարող է իր դեմ կենալ, կարող է դեմ կենալ նրան, որ 20,000-ով է գալիս իր վրա, ապա թե ոչ, քանի որ նա հեռու է, պատգամավոր կուղարկի և կաղաչի և խաղաղություն կանե։ Արդ այսպես էլ ձեզանց ամեն մեկը, որ իր բոլոր ինչքերից չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Եվ հետո շարունակում է իհարկե, սակայն հարցը սա է, Տերը ինչ հետ է համատում, դու նշինես, նստես, հաշվարկես, արդյոք կարողություն ունես, կամ պատերազմի մեկը դուրս գալիս թագավոր մարդ, պետք է նստի են էլ մենակ չէ անգամ, խորհուրդ անի, այսինքն ուրիշների հետ մի հատ այդ հաշվարկն անի, տեսնի կարող է դեմ կենալ, եթե հա շարունակի պատերազմը, որ հաղթի, եթե ոչ, խաղություն խնդրի, գուցե ինչ-որ բանով հատուցի, աշակերտությունն էլ հենց Տերը համեմատում ես սրան, դու պետք է հաշվարկ անես, բայց ինչ հաշվարկ անես, հաշվարկը դες պետք է լինի, օրինակ կարողությունը որն էր դու շինողի, բավական, ասենք օրինակ գումարա կամ այդ ժամանակ ինչ-որ կար, որ կարող էր սարքեր գումար, դու նշիներ, այդ հաշվարկ աներ, այդ կարողությունը ունի, որ ավարտի, կամ թագավորի հարցով, այդ կարողությունը ունի դեմ կենալ, բայց աշակերտելու կարողությունը որն է, ամեն ինչից հրաժարվել, նշանակում է կարողություն ունի արդեն աշակերտվի։ Պատահում է մարդ, որ խոսում ես հոգևոր թեմաները, Հիսուսի դասերն ես խոսում, հետը Հիսուսի ուսմունքները, խոսում ես, չի հասկանում,
մեծ ուրիշ կոմիտեից գալիս սովորությունս էլի չի հասկանում այս կոմիտեից գալիս արդեն հասկանում եմ չէ այս մարդը սիրտը չի տվել աստծուն աստված որ չսովորացնի մենք չենք կարող սովորացնել ուրեմն այս մարդը սրտով Հիսուսին չի ընդունել չի հասկանում ինչ բացատրում որտեվ Հիսուս ասեց եթե ես չճանաչեցնեմ ոչ ոք չի կարող ճանաչել ոչ որդուն ոչ հորը Համոս իմ հորս հոգին է պետրոս կեզ հայտնեց, աստվա դրաման ասմա, ամենքը աստուց սովորած կլինեն, չէ գիրքն է ասում մարգարական, ամենքը աստուց սովորած կլինեն, աստված, գիտես մեր խոսքով է հասկանում, ում հոգու հետ աստված գործում է, ում սրտի հետ աստված գործում է, նա մեր ասած հասկանում է, մեկի հետ որ աստված չգործի, Ոչ ճարտալեզուն կոգնի, ոչ գիտությունը, ոչ փորձերը, ոչ օրինակները, ոչ տանջանքը։ Այնպես որ ոչ մի հովիվ, քարոզի, չգիտեմ, վարդապետ, մարգարե, ով ուզում ալ լինի, գլուխ չգովա, թե ես գիտես ոնց եմ հասկացնում, ոնց եմ բացատրում, ոնց եմ սովորեցնում։ Եթե Աստված մեկին չհասկացնի, մեր ամեն տանջանքը սուրա։ Մեր հաջողությունը նրանում է, որ ձեր հետ Աստված գործի։ Են էլ դուր պետք է բացեք աստծո առաջ, որ աստված սկսի գործել, այդ ժանը մենք էլ հաջող ձևով մեր խոսքը, ասինք աստծո խոսքը, որ մեր բերանով է տեղ կհասցնենք։ Ուրեմն, եթե մեկը չունանա իր ամեն ինչ քերել, հատ-հատ անուններ տվեց, հայր, մայր, քույր, եղբայր, զավակներ, կին, կամ ով էլ խաչ ամեն օր չվերցնի, հետևից գա, Ասենք խաչը գիտեք, արդեն օրվա նեղությունը, որ աստված թույլ է տվել, աստված կարող է թույլ չտալ, որ մարդու նեղություն լինի, բայց եթե թույլ է տվել, այդ էլ քո խաչն է, ամեն օր այդ խաչի ներկայությամբ, ոնց ասած նեղության մեջ, դու չպահես քո հավատքը, քո նվիրվածությունը, չես կարող աստծուն Ինձ ասաց ասել ինձ սովորեցրու, կոպիտ ասաց ես քո աշակերտն եմ ինձ սովորեցրու, կամ Հիսուսի վարդապետ չի կարող ասել, կարող է ասել, բայց ասել են իմաստով եմ ես ասում չի կարող ասել, որ չի կարող ընդունել նրա ուսուցումները, այսինքն չի սովորեցնի, որ լրի, աստված որ լրի ով է, որ նրան խոսցնի, ես վերջերս հարց եմ տալիս մեկին, որ տեսոս չի հասկանում, կարելի ասել ինչ-որ հարցերով, ասում դու արդյոք աստծո ձայն լսել ես, խոսքը ունես սրտումդ, թե դի ուղղակի մեր մարդկային ուսմունք ա, որ լսել ես, ձեռք ես բերել որոշ գիտություն, բայց Հիսուսը քեզ ուսուցանել է արդյոք, որտեղ սիրտը ուրիշ տեղի, ուրիշ բանի հետ է, մի բան կա խախտված հիմքից, որ չի հասկանում, Պետք է ապաշխարի, սիրո հարցը լուծի, հաշվարկի գաղտնիքը որն էր, Հիսուսին սիրի ամենից ավելի, սա է գաղտնիքը հաշվարկի, եթե ոչ քո հաշվարկներում ամեն հաշվարկում սխալ ես գնալու, քո բոլոր հաշվարկները սխալ են ուրեմն, եթե մեկը որևէ ինչ-որ մեկին կամ ինչ-որ բան Հիսուսից առավել է սիրում, նրա հաշվարկները խափանվեցին։ Չի կարող հաշվարկ անեն ապրելու համար, կյանքի համար։ Մեկ էլ տեսնում ես մեկ ասում է, այ մարդ դե որտեղ է գրած է հավատացյալը, ստից են ասում կամ ասում են, այ մարդ մեր հավատացյալի բանը չի քաղաքականությանը խառնվել։ Այսինքն ինչ է նշանակում քաղաքականություն, չգիտեն ինչ է նշանակում։ Գիտեն, որ մի քանի հոգի ստում են, այդ է քաղաքականությունը։ Աստծո մարդիկ են քաղաքական ղեկավարներ եղել, թագավորներ եղել, նախարարներ եղել, հենց Դանիելի մասին խոսում ենք, այդ պետության միջի քաղաքական գործիչներից մեկն էր։ Բա ով է այս սուտը ասել, որ հոգևորին նստում են, ասում են, քաղաքականությունը մեր բանը չի։
Լսում հա դու ճիշտ ես ասում բա ոնց Բարձ ասում եմ մեր պատերազմը արյունի եւ արմենի հետ չի ասենք անհատների հետ չէ սովորական ժողովրդի անհատների հետ այլ մենք են ասում իշխանությունների պետությունների հա այս աշխարհի խավար աշխարակալների եւ ում հետ եւ չար ոգիների հետ որ երկնավորների մեջ են որոշ տեսել եմ այս հատվածը որոշ քարոզիչներ քարոզում են չգիտեմ թե չեն հասկացել թե վախուց են կիսատ խոսում սուտ խոսում չեմ հասկանում ինչ են իրանք այդպես արել միայն բացատրում են իրենց պատերազմը սատանայի հետ է վերջ չար ոգիների հետ է այդ էտ էլա գրած ուրիշ բան էլա գրած իշխանությունների պետությունների եւ այս աշխարհի խավար աշխարակալների հետ այսինքն մի խավար աշխարակալ կեղտոտ օրենք է հանում քո տանիքի համար է հանում քո երեխու համար է հանում բայց դու չկանես ասես չէ մեր պատերազմը երկաթի չգիտեմ ինչի զենքերով չի մեր պատերազմը արդարությամբ է տիրոջ խոսքով է ճշմարտություն խոսելով է հակառակվելով է չընդունելով է քաղաքականության մեջ մի խառնվի ինքը քաղաքականությունը անընդեր է իր ստեր ուզում է փատի քո ընտանիքին դրել ասում է մեր գործ չի մենք հակառակվենք դե մի հակառակվի թե կրա գանգնի քո տունը Պարզ գրածը Չէ, երկ տարիներ է որ մենք այդ բանը խոսում ենք, մի օր չի, երկու օր չի, վերջերս չի, որ Աստծո պատերազմը սենց է։ Մարդիկ միլիոն անգամ լսել են, որ չկան մասը քաղաքականությունը ոգևորի բանը չի։ Կեցես ոչ իմաստություն, հա՞։ Ուրեմն, Ժորժ ջան, իրար մի խափեք։ Պատասխան կտաք դուք։ Ստուցիան համար սա ստուցիան է։ Եվ ոչ թե սովորական ստուցիան է, սատանայի ներգործության ստուցիան է սա։ Սատանան իր դեմ կռվողներին է ուզում փչացնի, հանի, շարքից հանի։ Սա նման է, գիտեք ինչ, հայտնությունը կարդացել եք, որ ասում է Հիսուսի համար ասում թագավորների թագավոր եւ Տերերի Տեր։ Այս թագավորների թագավորը եւ Տերերի Տերը մի սպիտակ ձյու վրա էր նստած։ Փարքեր, պատիվներ եւ այլ նրան տրվում է ժամանակ, հիմա էլ իսկ ասում են նրան հետևողները նորից սպիտակ ձյերի վրա են գնում եւ նրա պատերազմն էին պատերազմում, գնում էին նրա հետևից։ Մեկ էլ տեսնում ես այդ սպիտակ ձյավորներից ոմանք սենց են անում։ Այդ էսի մեր բանը չի լի, այ աղբետ ջան, ինչ գործ ունենք ես կռիվներից, ես տավիներից, ես խոսակցունից, ես պայքարներից, ես պատերազմից, Հիսուսն է դեմից գնում, բացեն Հիսուսին են սխալանում, այ մարդ ես թողեմ, եթե գործունում չեմ խառնվի, էլ մեր լին ասում, գնա, գնա, ճիշտ ես ասում, ես ես հերթ եմ, կարիք ու հետև չեմ լնելու դուս, դե գնացեք ու կորեք, Ուրեմն Հիսուսը պատերազմ ասենք ասում են մեր բանը չի։ Հիսուսի զորքի չես դե դուրս արի, դուրս եկա չարի զորքից ես, գլուխդ կջարդի Հիսուսը։ Նա սուրը երկսայրի սուրը գլխիդ կտպնի։ Չես կարող չեզոք դիրքում կանգնել, կամ Հիսուսի հետ պետք է լինես, կամ Հիսուսի հակառակորդների հետ։ Սա ապստամբություն է տիրոջ դեմ եւ մարդ ինքը ընդամենը իր տունն է քանդում։ Ասում են սուտասանները իրենք իրենց կործանում են ինչպես նաև իրենց լսողներին։ Պետք է խոստովան են, իսկ համ ժամանակ խոսացինք, բացատրեցինք, մեկ է տեսնում ես ոմանք ասում են, ասենք է տիրոջ խոսքով է ապացուցվում, անգամ եղավ տիրոջ հայտնություն, որ ինչ պետք է անի եկեղեցին, բայց շատերը ձեռնպահ մնացին, մեկը քնավ մնաց, մյուսը գլխացավի պատճառով մնաց, այն մյուսը ուրիշ ձևի քաղաքականությունը մեր գործը չի, այն մյուսն էլ ասեց, յա, պապաս է թեկնածու, ես պապայիս թողեմ, ու՞մ է ընտրեմ, օրինակ էլի։ Հիսուսը ասեց, պապատ, մամատ, ավելի շատ ես սիրում, պապատ, մամատ, ինձ արժանի չես, դու պետք է Աստծո կամք հասկանաս, Աստծուն հնազանդվես,
Netemekne neganma to negana. Vonsa iran iran gagaparı drenin asmen mez het hamazaynvek, asinken men chenk karasuk, che menk astso etenk hamazaynvum. Ha? İran ghekavarner aveli mets enk han mer ghekavara astvats. Bats shatere partvetsin. Շատերը պարտվեցին։ Հիմա չգիտեմ ինչ ա լինելու, հիսուսը գուցե աշակերտությունից հանի դրանց։ Գուցե շատ ուժեղ լաց են զղջան, խոստովանեն, նորից ընդունվեն, շարունակեն։ Աստված ձեզ ողորմություն անի, ձեզ օրհնի, ձեզ շտկի, ինձանից սկսած, որ մենք պետք է ուշադրի լինենք, ասում ամեն դատարկ խոսքի համար դատաստանի օրը պատասխան կտաս։ Դատարկ խոսքը հենց էս, որ գրվածքից հակառակ էս խոսում։ Աստված ասում է, այո, քո պատերազմը ունես, այս է քո պատերազմը, իսկ ես ասում եմ, մեր գործը չի խառնվել քաղաքականության, մենք հո վատություն չենք անում, ինձ վերաբերվող հարցով ասում եմ ոչ։ Միասեռականությունը մտնում ասում եմ չենք ուզում։ Այդ մարդիկ պետք է բժշկվեն, ես շատ եմ տեսել, որ չի մանակ մենք թշնամի ենք, այնքան միասեռականը հանդիպե այս տասնյակ տարիների մեջ, որոնք կիսվել են, խոսացել են, բացատրել են, հասկացրել են, աղոթել են, բժշկվել են, ու թողել են այդ ճանապարհ, այդ կյանքը։ Շատ, այսպես ասած, թմրամոլների ենք հանդիպե, որ խոստովանել են, կիսվել են, օգնություն եք ցույց տվել, աղոթքի օգնություն և ազատվել են առանց որևէ բժշկության մարդկային։ Հարյուրավոր մարդիկ, հոգեկան հիվանդներ են բժշկվել։ Մենք չենք ասում, եթե մեկի հիվանդ է, ուրեմն կարծես թե ատելի է, ոչ։ Հիվանդ է, բժշկության կարիք ունի, մենք պատրաստ ենք օգնելու, որ բժշկվեն, բայց ոչ թե հիվանդությունը բերենք, տարածենք ձեր երեխեքի վզին փատենք, կամ թմրադեղերը խանութում իրան ասում են, պետք է դնենք վաճառենք, որովհետև եկամուտ կբերի պետությանը։ Ես չասեմ, չեմ ուզում, գոնե իմ կամք արտահայտեմ, հո ես չեմ արձակվում դրանց վրա զենք ու զրահով։ Իմ զենքը Աստծո խոսքն է, որ այդ նման գաղափարին, նման ճանապարհին ասում եմ ոչ, եւ կոչել եմ անում, դուք էլ մի ընդունեք, մի գնացեք, մի առեք։ Նման մարդկանց այո մի ասեք։ Հա, ինչ մի ոմանք են, մեր ինչ գործը քաղաքականության խառնենք, այս քաղաքականությունն է, դնում են երեխուտ դեմ, թոռան դեմ, ասում են արի առ։ Մի հատ է տելևիզոր ռեկլամ են անում, ստից ասում են, գիտեք չէ առողջարար այս թմրադեղերը, երեխեքին էլ վազում են։ Սմավ, մեկ ասում, գովազդը ինչ դա, ցանկացած գործի, առևտրի, առևտրի շարժի ճուժն է, այդենց այդ աշխարհն է ճանաչում այդ հասկացողությամբ, գովազդը շարժ, այդ ոնց ասում, մենք ուղղակի դնում ենք, ով ուզում է, որ դնում ես ու գովազդ էլ ես անում, Յանում շատ խելքի գլուխնա մարդկանց, շատերի երիտասարդների, պատանիների, մեկ էլ գովազդ եք անում։ Օրենսդիր մարմնի անդամ ասում, ես դուք պատկերացնում եք այդ ինչ անշանակում։ Գովազդ երիտասարդներին ապականելու, կործանելու։ Չնայած ասում եմ երիտասարդ, յանում շատ կան տարիքն առել են էլի իրենց այդ գովազդին ենթարկվեն։ Ինչ Եվ ես իրանք չունեմ ասեմ, սխալ է խոսում, որ հանկարծ գրես էլ սխալ ես խոսում, մեկ է տեսար մի խումբ ձենձենի տված աննամոթավարի ամենավերջին հայանքները այդ մերժողներին հայոյում են, սրանք կամ իրենք էլ են տենց, կամ երեխա չունեն սենցները հաստատ, ոչ մեկին չեն սիրում, վատ բան ասմա, վատ բանը մի բացահայտեք, ասեք եսի լավ չի, օրինակ, հո մարդը վատ ասմա, լավ բան չի ես բանը,
վաղը գուգլուկը կանչեն հեսա այդ մարդիկ, ովքեր համաձայնվել են նման բան հետ, աղոտ քանենք ու վերջացնենք։